ուժի որակը պահպանելու համար։ Սա կարևոր և հիմնարար հարցի է։ Երկրորդը բնականաբար ջրակորուստների դեմ պայքարն է, որ մենք փորձում ենք նաև մեր գործընկեր կառույցների հետ միասին ներգրավել և մասնակցել սկմաների մշակման ու քննարկմանը։ Եվ երրորդը անշուշտ հեռացվող ջրային համակարգերի և ջրի որակի ապահովումը, մասնավորապես մաքրման կայանների և զտման համակարգերի սիստեմաների գործադրումը, որպեսզի ջրի հեռացումը և այնուհետև դրա օգտագործումը այլ նպատակներով վնաս չտա շրջակա միջավայրին, որտեղ գիտեք ջուրը այն հիմնական բնական ռեսուրսն է, որի ազդեցությունը ոչ միայն ինքնին որպես կենսական կարևորության, նաև ազդում է մյուս բնական ռեսուրսների վրա, կլինի հողը, բուսական աշխարհը եւ այլն։ Եվ քանի որ ջրային ռեսուրսները այսօր թե միջազգային մասշտաբով, թե տարածաշրջանային մասշտաբով համարվում է կարևորագույն զենք և յուրաքանչյուր երկրի համար, մեզ համար սկզբունքային նշանակություն ունի առհասարակ ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման խնդիրը։ Այսօրվա միջոցառումը նպատակովվածը նաև հենց արդյունավետության կառավարման բարձրացման, կառավարման արդյունավետության բարձրացմանը, որտեղ այս ծրագրում նախատեսվում է նաև հանրային սեկտորի ակտիվ ներգրավում ջրաօգտագործման վերահսկողության համակարգին։ Եվ հույս ունեմ, որ մեր համագործակցությունը և հետագա ընդլայնումը Ամերիկայի Միացյալ Նահանգների և ԵՍԱԻԴ-ի ծրագրի շրջանակներում, մեր մյուս գործընկերների հետ, Եվրամիության և միջազգային ԱԻԿ-ում կազմակերպությունների թույլ կտա ի վերջո մեր երկրում ձևավորել ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման համար, որտեղ ներգրավված կլինեն բոլորը, թե օգտագործողները, թե հանրային սեկտորը և թե նաև պետական կառավարման տեղական ինքնակառավարման ուղղությունը։ Պարոն Ախուրյան, այնտեղ դաշտի արտեզան մոդելի այդպես ամբողջ օգտագործում աշխարհում էլ կա, որքան գնանք է հասնել մեր երկրին։ Ես արդեն նշեցի, որ տարիներ շարունակ օգտագործվել է շատ ավելի մեծ ջրային ռեսուրս, քան վերականգնվող աշխարհում։ Իսկ սա նշանակում է, որ մենք օգտագործում ենք ռեսուրսների այն ծավալը, որը որ անվտանգ շահագործման տեսակետից մեր համար խնդիր է հարուցում։ Սա է պատճառներից մեկն է, որ Արարատյան դաշտավայրում մենք մի շարք ուղղություններով բացասական գնահատումներ ունենք, թե լողերի էրոզիայի, թե դրանց այսպես կայկայման հետևանք, և թե նաև մի շարք դեպքերում կենսական ու կենսաբազմազանության խաթարում։ Սա բացասական կողմն է, դրա համար մենք ուղղություն ենք այստեղ արդյունավետ համակարգ ունենալու։